Սերժ Սարգսյանի երեկվա ելույթն ընդդեմ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի իրավապաշտպանները որակում են որպես մի շարք հանցագործությունների ինքնախոստովանություն։ Արթուր Սաքունցը հիշատակելով նախագահի խոսքերը, թե ինքն է աճեցրել մտավոր ցածր ունակություններով վայ քաղաքական գործչին, տարիներ շարունակ աչք փակելով նրա գործունեության հետ կապված մի շարք հարկային թերացումների ու խախտումների մասին լուրերի վրա, փաստում է, ուրեմն այս ամենի պատասխանատուն առաջին հերթին հենց Սերժ Սարգսյանն է։ Ամեն ինչը անօրինականությունները, քրեական հանցագործությունները, համատարած եւ համակարծված կոռուպցիան, այս ամեն ինչի անմիջական պատասխանատուն ինքն է, իր հայտարարության իմաստը դրանում է։ Վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանի համոզմամբ էլ նախագահն իր ելույթով ևս մեկ անգամ հաստատեց, Հայաստանում բոլոր հարցերը լուծվում են բացառապես հանրապետականների քմահաճույքով։ Բոլորը տեսան, թե ինչպիսի օրենքներ, ինչպիսի մոտեցումներ, ինչպիսի գործընթացներ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում տարիներ շարունակ։ Հենց որ ամեն ինչը կախված եղել ընդամենը մեկ անձի կամքից։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն էլ Սերժ Սարգսյանին խորհուրդ է տալիս գրագիտության, մտավոր ցածր ունակությունների ու մականունավորների մասին խոսելուց առաջ իր շուրջը նայել։ Հանրապետական կուսակցությունում ըստ իրավապաշտպանի նրանց պակասը հաստատ չի զգացվում։ Հենց այդ պահին նսեմացնում է մարդուն, բայց իր կողքը նստած են կրիմինալներ։ Հիմա մենք ընդեղ գիտենք, չէ՞, կարող է դա լինի Շմայսը, Լիսկան, չգիտեմ, բազմաթիվ են։ Հայաստանում չի գործում սահմանադրությունը եւ միակ որոշողը Սերժ Սարգսյանն է, պնդում են փորձագետները, հիշեցնելով հանրապետականների երեկվա խոսքերը, թե Ծառուկյանին մեկուսացնելու որոշումը կայացրել են այն ժամանակ, երբ հարմար են գտել։ Սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, նրանք ովքեր վարչակազմին դուր չեն գալիս, պարզապես հեռացվում են ասպարեզից։ Ճշեշ Պեսկոմ, ճշեշ Էնկոմ, գյադեք Էսկոմ, գյադեք Էնկոմ, դա է իր մոտեցումը, անկածած այն բիզնեսմենը կամ քաղաքական, որը չի ենթարկվի իրեն, ապա կպատժվի։ Ես նրանք, որոնք այս երկրում չկա մի դոլար, որը շարժվի մի տեղից մյուս տեղը, և Սերժ Սարգսյանը չի իմանա, իր հասկանալի է համակարգով։ Այսինքն այնպես չէ, որ ինքը նոր է իմանում Ծառուկյանի բիզնեսների անցուդ արձի մասին, իսկ բուն իր հայտարարությունը արդեն ինքն իրեն մեղադրող հայտարարություն է։ Այսքան ժամանակ իմացել ես, սպասում էիր, որ Ծառուկյանը սկսի իշխանափոխությունից խոսել, որպեսզի իր դեմ օգտագործես քո ձեռքում եղած կամպրամատները, հա, սա ինչ կագեբեշնիկական վարք է։ Եթե նիստերից բացակայելը մանդատից զրկելու հիմք է, ապա ինչու Սերժ Սարգսյանն ընդհանրապես չի ցրում հանրապետական կուսակցությունը, հարց են հնչեցնում իրավապաշտպանները և մատնանշում, որ իշխող կուսակցության մականունավոր օլիգարխներից շատերը քաղաքական գործունեությանը զուգահեռ տնօրինում են նաև բիզնեսների։ Հենց երեկ ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը Սերժ Սարգսյանի ելույթից ընդամենը մի քանի րոպե անց հայտարարեց դրա մասին. Իմ բիզնեսները բազմաթիվ չեն, ընդամենը մեկ, դա եթե ձեզ այդքան հետաքրում է իմ բիզնեսը, և ինքն էլ հարկ այն մարմինների հետ կապված որևէ անօրինականություն թույլ չի տալիս։ Եթե երկրի նախագահը փորձեր անում երեք ինչ-որ բան փոխել ու կոնկրետ անձով, նախ թող իր շրջապատը մաքրի, իրենից սկսի, իր եղբորից սկսի։ Արգիշտի Կիվիրյանն էլ նկատում է, Հայաստանում վաղուց արդեն քաղաքական մենաշնորը պատկանում է հանրապետականներին, և եթե նույնիսկ ընդդիմության շարքերում կան նախագահի մատնանշած մտավոր ունակություններով ցածր մարդիկ, ապա դա որևէ կերպ չի խանգարում երկրի զարգացմանը, քանի որ ընդդիմադիրները միևնույն է, որոշումների կայացման վրա ազդելու լծակներ չունեն։ Բայց հենց որ իշխող կուսակցության մեջ կան այդ անգրագետները, կան այդ անմեղսունակները, իրենց գործողությունների շնորհիվ է, որ երկիրը հայտնվում է այսօրին։ Այսինքն առաջին հերթին, որպիսի երկրում տեղի ունենան որևէ դրական գործընթացներ, թող իշխող կուսակցությունը ինքնամաքրվի իր անգրագետներից և ոչ քաղաքական գործիչներից և այդ անմեղսունակներից։